Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հարցազրույցը, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Լիդիա Մարգոսյանի գոչը քաղաքապետներուն, գոչ Արցախի մեջ դժուժած ընտանիքներուն աջակցելու Արևմտյան Հայաստանի կողմը, Թուրքիա և Ադրբեջանի կողմը սանձազերծված ագրեսիվ պատերազմի իրական նպատակը Արցախի ժողովրդի ոչնչացումն է, Արցախի արտաքին գործոստ նախարարություն, Ադամ Շիֆ, Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է վերանայի իր հարաբերությունները Ադրբեջանի և Թուրքիայի հետ, Ասադ, Լեռնային Ղարաբաղի հակամարտության գլխավոր հրահրողը Էրդողանն է, լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը հարցազրույցի ընթացքին իրավական վերլուծության կենթարկե Սևրի պայմանագիրը, կքննարկվի Սևրի թաշնակիրի իրականացման ուղված իրավական քայլերը, իրական և իրավական քարտեզներ ու դարբերությունները, Ուիլսոնյան Հայաստանի տեսլականն ու ներկա իրավիճակը Արևմտյան Հայաստանի մեջ։ Հարցազրույցը հասանելի է մեր գայքեն և YouTube-յան ալիքեն։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Լիդիա Մարգոսյանի գոչը քաղաքապետներուն, դիգին քաղաքապետ, բարոն քաղաքապետ։ 2020-ի սեպտեմբերի 27-ին ադրբեջանական պետությունը թուրքական պետության աջակցությամբ կրմփակոծի Արցախի տարածքը, որտեղ հիմնականը կփնակին փնիկայեր, ովքեր գաբրին իրենց նախնիները հողերուն վրա ավելի քան 10,000 դարի է։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանը իրականաց ներմփակոծություններ Արցախին։ Այս տարածքը խորհրդային միությունը 1921 թվականին կամայական գերբով հանձնեց Ադրբեջանին հակառակ միջազգային իրավունքի և հայ ժողովրդի կամքին, և որտեղ ադրբեջանցիները խտրական քաղաքականություն գվարեին հայերու նկատմամբ։ 70 տարվա քաղաքային ճնշում են, երբ հայ ժողովուրդը որոշեց իր ինքնորոշման իրավունքը օգտագործել դնորինելու իր պետական կառուցվածքը ԽՍՀՄ օրենսդրությանը և միջազգային իրավունքին համապատասխան, սկսելով ԽՍՀՄ-ն անչատման գործընթացը միաժամանակ հայկական ԽՍՀ-ի ադրբեջանական ԽՍՀ-ի հետ։ Այսպիսով մենք ոչ մեկ կերպ չենք խոսի անչատողականության մասին, այլ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի մասին, որը հիմնված է միավորված ասկերու գազմագերբության կանոնադրության առաջին հոդվածի երկրորդ կետի վրա և 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրված միջազգային խաղաղության պայմանագրի գիրառման վրա։ Այս որոշումը հրահրեց չարթեր Բաքուի, Քանցագի, Սումքայի մեջ, ինչը հանգեցուց հազարավոր հայրու մահվան Ադրբեջանի ԽՍՀ-ի մեջ։ 1991-ին Ադրբեջանը սանձազերծեց ագրեսի Արցախի Հանրապետության թեմ։ Այս պատերազմը տասնյակ հազարավոր կյանքեր խլեց և հանգեցուց Արցախի ժողովրդի հաղթանակին, իրենց ինքնորոշման իրավունքի իրացման և 1994 թվականի մայիսի 14-ին գնքված զինաթաթարի մասին համաձայնագիրի մեջ։ Այսօր ադրբեջանական ագրեսիայի այս նոր պատերազմը, որոնք աջակցին բացահայտ Թուրքիայի զինված ուժերը, ուղղված է խաղաղապնակչության թեմ և իրավապանորեն կհամարվի ռազմական հանցագործություն համաձայն միջազգային քրեական դատարանի հրոմի կանոնադրության և միջազգային մարդասիրական օրենսդրության։ Այս նոր ագրեսիվ պատերազմը անմիջականորեն կապված է Արևմտյան Հայաստանի հայկական պետության արևելյան սահմանի անպատասխան հարցի հետ, որը ճանաչվել է թաշնակից դերություններու կողմէ 1920-ին, բայց կհամարվի օկուպացիոն ձրագրի առարկա։ Միջազգային իրավունքի համաձայն Սևրի պայմանագրի 92-րդ հոդվածով Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի միջև սահմանները գորոշվին համապատասխան պետություններու միջև ուղղակի համաձայնությամբ։ Այս է պատճառը, որ Ադրբեջանը գործի սահմանները էթնիկական զտման միջոցով առաջ դալ առանց Արևմտյան Հայաստանի հայկական պետության հետ որևէ խորհրդակցության, քանի թերթ թույլ կտան իր ռազմական ուժերը նպատակ ունենալով միանալ Նախիջևանին։ Ամբողջական ուղերձը հասանելի է մեր գայքեն։ Արցախի մեջ Ադրբեջանի և Թուրքիա կողմէ սանձազերծված պատերազմի հետևանքով դժուժած է խաղաղ բնակչությունը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը գահայց է հերադաբաճակցություն թուրք-ադրբեջանական բանակիրն փակոծություններեն դժուժած ընտանիքներուն։ Այս օրերու ընթացքին հակարագորդը հրթիրային հարվածներ կհասցնեն նաև Արցախի մայրաքաղաք Ստեփանագերդին, որը հետևանքով կան զոհեր, վիրավորներ, դժուժած են բազմաթիվ քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Հադուկ թիրախավորվեր են Էլցանցը, Փճիչային կապի օպերատորը, գազալցակայանները և թբրոստերն ու մանգաբարդեզները։ Եթե կցանկանաք ցերաչակցությունը ցուցաբերել դժուժած ընտանիքներուն, կարող եք նվիրատություն կատարել բանկային հաշվի համարին, որը կարող եք գտնել մեր պաշտոնական էջեն։ Արցախի Հանրապետության արտաքին գործոստ նախարարությունը հայտարարություն տարածած է, որտեղ մասնավորապես սկսվի։ Չիթաթարեցնելով ռազմական նպատակներուն հասնելու անհաջող փորձերն ու գրելով կենթանի ուժի և զինտեխնիկայի լուրջ կորուստներ, Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի անմիջական վերահսկողության և կառավարման ներքո արագորեն աջող ինտենսիվությամբ կշարունակեն հարձակումներ Արցախի Հանրապետության խաղաղապնակչության և քաղաքացիական ենթակառուցվածքներու վրա։ Ստեփանագերդը, Շուշին, Մարտագերդը, Մարդունին, Հատրութը և Հանրապետության այլ բնակավայրեր կգտնվին հրթիռ արմբային զանգվածային հարձակումներու տակ։
Խաղաղ բնակչության եւ քաղաքացիական օբյեկտներու վրա անդադար հարձակումները գասկազի դեղ չեն դար, որ մերձավոր արևելքեն ԱՊԵԿ-չական գազմագերբություններ ու զինյաներու աջակցությամբ Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից հանցազերծված պատերազմի իրական նպատակը Արցախի հանրապետության ժողովրդի ոչնչացումն է, որպես հայոց ցեղասպանության քաղաքականության շարունակություն, նշված է հայտարարության մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է վերանայի իր հարաբերությունները Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, այս մասին Լոս Անջելեսի քաղաքապետարանի մեջ կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասաց է ներկայացուցիչներու բալադի անդամ Ադամ Շիֆը։ Ամերիկացի ժողովուրդը պետք է հասկանա, թե ինչն է վտանգված, երբ Արցախի ժողովուրդը գսպանվի, երբ քաղաքացիական բնակավայրերը գրպագոծվին եւ գհրետագոծվին ադրբեջանցիներու կողմէ, եւ այդ ամենը Թուրքիայի օգնությամբ։ Սա գսպարնա մեր բոլոր ազատություններու նսած է ան, հավելելով, այս հակամարտությունը պետք է ստիպէ մեզ վերանայիլ մեր հարաբերությունները, ինչպես Թուրքիա այնպես էլ Ադրբեջանի հետ։ Եթե Միացյալ Նահանգներու Թաշնագիծը Սուրիայեն մարդիկներ գահավաքագրէ հետագա արյունահեղութիւնը ու խաղաղ բնակիչներու սպանութիւնները խթանելու համար, ապա անոնք ինչ թաշնագիծներ ՆԱՏՕ-ի մեջ կամ այլուր։ Հիշեցնենք, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու շարք մը քաղաքական գործիչներ իրենց աջակցությունը հայտնելեն Ամերիկա Միացյալ Նահանգներու հայ համայնքին, որը իր արդար փողոցից այն բարձացուցել է ընդդեմ ադրբեջանա-թուրքական հարձակման, որուն ենթարկվել է Արցախը։ Թուրքիա առաջնորդ Ռեջեփ Թայիփ Էրդողանն է Լեռնային Ղարաբաղի հակամարտության նոր օղագի գլխավոր նախաձեռնողը, այս մասին հայտարարել է Սուրիո նախագահ Բաշար Ասադյանը ոստի կորձակալության դված հարցազրույցին։ Անգաչակցի Լիբիայի ՀԱՊԳ-ներուն, այդ թե Հայաստանի ու Ադրբեջանի միջև Լեռնային Ղարաբաղի հակամարտության գլխավոր հրահրողն ու նախաձեռնողը ասաց է ան։ Սուրիո նախագահ Բաշար Ասադյանը ոստի հետ հարցազրույցի ժամանակ ասաց է, որ Սուրիայեն քրոհայինները կդեղափոխվին Լեռնային Ղարաբաղ եւ Դամասկոսը կարող է այդ հաստատել։ Կարող ենք այդ որոշակիորեն հաստատել, բայց ոչ այն պատճառը, որ ապացույցներ ունինք։ Երբեմն ապացույցներ չեն լար, բայց կլան անոր վկայություններ, ասաց ԱՍԴ-ը, պատասխանելով հարցին, թե կարող է արդյոք հաստատել, որ Սուրիո մեջ մարդնչած խմբավորումներ ու ՀԱՊԳ-ները կդեղափոխվին հայ-ադրբեջանական հակամարտության կոդի։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին ժամը 7:15-ի սահմաններուն Ադրբեջանը օգտագործելով հրետանային միջոցներ ու հարվածային ԱԹՍ-ներ հարձակման անցած է Արցախա-ադրբեջանական ողջ շփման քիձով։ Հրետագործվել է նաև խաղապնակավայրերը, այդ թվում Մայրաքաղաքը Ստեփանագերդը, Մարդունին, Մարտագերդը, Հաթրութը։ Արեմտյան Հայաստանի Արդահանի Արսիան Լեռներու Քաքաթին եւ Գարսի մեջ տեղացել է առաջին ցույնը։ Սեպասյան Անկի Գյուրին Քավարին մեջ երևցած են հազվագյուտ եղջյուրավոր այծեր։ Հալիսկեդի Չուրի Մագարտակի նվազման հետևանքով գոյացել են ավազի գղզիներ։ Հալիսկեդը վերջին դարիներու ամենաչոր օրերը գաբրի։ Գենտատրվի, որ Չուրի Մագարտակը նվազել է կապվածային փանի հետ, որ ամռան ամիսներուն սպասվող դեղումները շատ քիչ էին, եղանակը չափազանց շոգ էր եւ ֆերմերները իրենց քյուադնդեսական հողերը կորոքեն անգանոն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին անսամբլ Գառնո Քոչարի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք հաղորդությամբ։